Հայաստանի Հանրապետությունում գաղտնիք չի, որ շատ են ամուսնանության դեպքերը։ Ես շատ են լինում դեպքեր, ես ինձ դիմում են կամ կանայք, կամ տղամարդիկ ամուսնալուծվելու խնդրով, հենց այդ խնդրի հետ կապված, որ ամուսինը կամ կինը դավաճանում իրենց, շատ դեպքերում դիմել են ինձ, որ այստեղ փաստորեն այդպիսի ծառայող վարձեն, որպեսզի ապացուցեն անհավատարմությունը։ Սակայն Հայաստանի Հանրապետությունում օրենքը ինչպես է, որպես ապացույց կարող է դիտվել միայն դատարանի որոշման հիման վրա, չէ՞, հետազոտվող ապացույցները։ Այսինքն պետք է լինի դատարանի որոշում, և դատարանի որոշման հիման վրա պետք է ձայնագրվեն հեռախոսային խոսակցությունները։ Ինչ վերաբերվում է նկարահանումներին կամ դետեկտիվ բարձելուն, որ այդպիսիք հետևեն կնոջ կամ ամուսնու քայլը, դա եթե կատարվում է անօրինական, օրինակ մասնավոր խուզած պետք է բարձել, ապա որպես ապացույց դատարանում որպես ինքը չի կարող համարվել։ Նաև նշեմ, որ ես չգիտեմ, որ Հայաստանի Հանրապետությունում այդպիսի մասնավոր խուզածին որպես այդպիսի ծառայողներ կամ թե ոչ, ամենայն դեպս եթե լինեն էլ, եթե դինեն այդ մարդկանց ծառայություններին, դատարանում դա որպես ինքը չի կարող համարվել։ Նման դեպքերում փաստորեն անձինք պետք է ամեն ինչ իրականացնեն հենց օրենքի տարի համապատասխան, այսինքն դատարանի համապատասխան որոշման առկայությամբ։ Համապատասխան, հետո ինչպես է մեր մոտ կարգը, եթե մենք դիմում ենք ամուսնալուծվելու հայցով, ապա դատարանը ժամկետ է տրամադրում կողմերին 1-3 ամիս ժամկետ, որպեսզի կողմերը հաշվեն։ Ես պարտադիր չէ, որպեսզի հայցադիմումի մեջ կողմերը նշեն, թե կոնկրետ ինչն է պատճառը։ Այսինքն կարող են նշել միայն, որ իրար չեն հասկանում և փաստացին միմյանց հետ չեն բնակվում, օրինակ, և դա կարող է ինք համարվել, որպեսի ամուսնալուծվեն։ Եվ շատ դեպքերում, եթե նման խնդիր կա ամուսինների միջև, նույնիսկ հայցադիմումի մեջ չեն գրում, որպեսի վճռում դամրագրված լինի, երեխաները հետո չիմանան ամուսինների ամուսնալուծության պատճառը, որ լաճյան դառնան նրանց հոգեվիճակի վրա, բայց որպեսի այդպիսի ինք դատարանում, թե դատարանը որոշման հիմքում չի կարող դնել այդ ասացը, որտեղ դա հիմնականում գտնվի որպես բանավոր ասված, որը դեռ պետք է ապացուցվի։ Իսկ որպես ապացուցողական նշանակություն, դա շատ դժվար է ապացուցելը, պետք է դատարան հրավիրել վկաների, օրինակ, չէ՞, վկաների ասացը պետք է որպես ապացուցվի։ Իսկ եթե վարձեն մասնավոր խուզարկուի և մասնավոր խուզարկուի տեսանկարահանած նյութը կամ ձայնագրառած նյութը, այդպիսի միջնորդ են, որ հիմք համարեն, դա որպես ապացույց չի կարող դիտվել դատարանի կողմից։ Բայց նման պարագաներում, երբ անձը վստահորեն համոզված է, որ իր զուգընկերը, իր ամուսինը իրեն դավաճանել է, ինքը փաստեր ունի, այս դեպքում ինքը ինչպես է դա հիմնավորելու, եթե այդ փաստերը առոչինչ են դատարանում։ Ես ունեցել եմ այդպիսի մի քանի գործեր, որ բերել են լուսանկարներ, հեռախոսով ինչպես նաև ձայնագրառումներ, ինչպես նաև հեռախոսի ցանած նամակագրական նամակագրությունը, ինչպես նաև համակարգչական սայթից, օրինակ Ակնակլասի կամ Facebook-յան սայթով, որ կապի մեջ է այս տղամարդու կամ կնոջ հետ, այդ նյութերը ներկայացրել են դատարան, սակայն դատարանի կողմից դա որպես ապացույց չի դիտվել։ Իսկ նման դեպքերում, երբ թեկուզ դատարանը որևէ ապացույց դիտարկում է, որ ամուսիններից մեկը անհավատարմություն է դրսևորել, այս դեպքում որևէ ձևով կարող է ազդել այդ հանգամանքը ամուսինների համատեղ գույքի դրամական միջոցների մասնատման հարցին։ Ոչ, Հայաստանի Հանրապետությունում ամուսիններից մեկի դավաճանությունը կարող է պատճառ հանդիսանալ ընդհանրապես ամուսնալուծելու իրենց մեջ, որպես պատճառ, բայց որպես ինք և ապացույց, որ դիտեն, օրինակ, դրան հիման վրա ձեռքեն համատեղ ամուսնության ընթացքում ձեռք բերված գույքից, դրամական միջոցներից կամ նույնիսկ իբր թե ձեռքեն ծնողական իրավունքից, դրանք որպես ապացույց չեն կարող։